Ողջունում եմ բոլորիդ, ես Անդրանիկ Արուստամյանն եմ, հայ մարմնագրթական ընդհանուր միության Մոսկվայի մեկուսի մասնաճյուղի ատենապետ, բայց ես այսօր կներկայանամ հանդես կգամ որպես հայ ապական դաշնակցության մոսկովյան ռուսաստանյան կառույցի անդամ։ Իմ այսօրվա ելույթը մասնավորապես ուղղված է մեր հասարակության վերաբերմունքի այն իրադարձությունների կապակցությամբ, որը տեղի ունենում Հայաստանում։ Ուրեմն հակասական, այսպես ասած, կարծիքներ առաջացել մեր հասարակության մոտ կապված Նիկոլ Փաշինյանի ստորագրած խայտառակ փաստաթղթի շուրջ եւ բնականաբար իշխանության, այսպես ասած, թեթև ձեռքով այն հрамցվում է հասարակությանը որպես փրկության միակ ճանապարհ, փրկության միակ ձև եւ անելանելի վիճակից դրդված, այսպես ասած, քայլ։ Եվ ցավոք սրտի դա ազդում է մեր հասարակության վրա, ցավոք սրտի շատերը ընկալում են, որ միակ ելքը եղել է այդ համաձայնագրի ստորագրությունը, բայց ոչ ոք չեն խորանում, այսպես ասած, հարցի շուրջ եւ բնութագրում, այսպես այստեղ որ ասում ենք Նիկոլ Փաշինյանի այդ քայլը դավաճանություն է թե ոչ, պետք է հասկանանք, որ ոչ այնքան դավաճանություն է նրա կողմից ստորագրված այդ փաստաթուղթը, որքան այն իրավիճակը, որ նա հասցրել է այդ վիճակին։ Այսինքն դա հասկանալու համար պետք է 2.5 տարի առաջ վերադառնանք ու սկսենք նայել իրավիճակին։ Մենք բոլորս գիտենք ինչ է կատարվել 2.5 տարիների ընթացքում, եղել է հասարակության պարակտում, սևեր, սպիտակներ, հեղափոխականներ, հակահեղափոխականներ, ոչ մի քննադատություն չի ընկալվել, չի ընդունվել եւ դա, այսպես ասած, քաղաքական աստառ է ձևավորվել։ Հայկական բանակը որպես անվտանգության երաշխիք լավագույն դեպքում ներկայացվել է այսպես ասած լավ ուտելիքի տեսանկյունից կամ այդ թվում նաև կլուբնիկի տեսանկյունից վատագույն դեպքում վարկաբեկված սպայական կազմի եւ գեներալիտետի տեսանկյունից, ինչպես նաև կազմաքանդված պետական կառույցներ, ասենք հսկայական սփյուռքի նախարարությունից վերածեցին, այսպես ասած, մի անձի, որը իրենից որպես այդպեսին ոչինչ չէր ներկայացնում, ինչպես նկատեցինք այս 2.5 տարիների ընթացքում, կրթության, գիտության եւ այլ նախարարության պաշտոնում եկած մարդը ինչ որ կասկածելի, այսպես ասած, փոփոխություններ է կատարում, այն ինչ որ կապված է հայկականի հետ, հայոց լեզվի գրականության, ամեն կերպ փորձում էին, այսպես ասած, հանել մեր կրթական համակարգից, ֆինանսավորել ինչ որ կասկածելի երևույթներ եւ այլն, եւ վերջում մենք բոլորս էլ կամա տեղեկացված ենք եղել դեռ պատերազմից մի քանի ամիսներ առաջ եւ ես վստահ եմ, որ մեր պետությունը եւ հետախուզությունը, հակահետախուզությունը քաջատեղյակ են եղել սպասվող վտանգի մասին, իմացել են թե մեզ ինչ է սպասվում, իմացել են թե մենք ինչ ռեսուրսներ ունենք, ում դեմ ենք պայքարելու, ինչ տեխնոլոգիաների դեմ եւ փոխանակ նրան, որպեսզի ամեն ինչ անեն, որպեսզի պատերազմ չլինի, նա ընդհակառակը ամեն ինչ գնացել է դեպի պատերազմի այս իշխանությունների, այսպես ասած, թեթև ձեռքով։ Հիմա, եթե մի կողմ դնենք այն հանգամանքները աշխարհաքաղաքական, որ սա գունավոր հեղափոխությունների ստեղծած հետևանքներն են, ինչպես ասենք Ուկրաինայի դեպքում կամ Վրաստանի դեպքում, ու մի կողմ դնենք դավադրության տեսությունը, ու համարենք դա անփութության կամ տգիտության կամ չգիտեմ անփորձության արդյունք է։ Հիմա ուզում եմ հարց ուղղել, ինչ տարբերություն կա տգիտության եւ միտումնավոր տգիտության դրսեւորման մեջ, կամ ինչ տարբերություն կա անփութության կամ միտումնավոր անփութության դրսեւորման մեջ, եթե արդյունքը նույնն է։ Արդյունքը կորցրած հայրենիքն է, կորցրած սուվերենությունն է փաստացիորեն։ Եվ դրա համար ինձ համար շատ զարմանալի է մեր հասարակության վերաբերմունքը, որովհետև երբ որ սկսում ենք զուգահեռներ անցկացնել, ասենք օրինակ
տրանսպորտի գնի 50 ռուբլի թանկանալու համար ամբողջ Երևանի փողոցները հեղեղվում են, բայց ասենք դաշնակցական երիտասարդները պայքարում են հայոց լեզվի եւ գրականության բուհական հաստատություններում ոչ, այսպես ասած, մասնագիտական հաստատություններում պահելու համար, նրանց կողքին ոչ մեկ չի կանգնում։ Կամ ասենք մի այլ զուգահեռ ինչ-որ գազի գնի կամ ինչ-որ բանի թանկացման դեպքում ամբողջ Երևանի փողոցները հեղեղվում են, էլեկտրոէներգիա հեղեղվում են, բայց ասենք Վահագն Չախալյանը, ով պայքարում է ընտանեկան ավանդական արժեքների պահպանման համար, Ստամբուլյան կոնվենցիայի եւ այլ կոնվենցիաների դեմ, նրանց կողքին ոչ մեկ չի կանգնում։ Եվ վերջապես 2018 թվականի հեղափոխությունը։ Մենք բոլորս գիտենք, որ դա սոցիալական խնդիրների, այսպես ասած, գեներացված 30 տարիների ընթացքում ենթադրեն գեներացված այդ աղբի պայթյունն է 2018 թվականը, որը դրսևորվել է ազգային զարթոնքի ձևով, եւ եթե մենք ուշադիր լինենք, այդ ամեն ինչը հիմնված է հենց միայն սոցիալական խնդիրների վրա, այսինքն մարդկանց սառնարանների պարունակության վրա, մարդկանց հնարավորությունների վրա, այն ինչը կապված է նյութականի հետ։ Եվ այսօր այդ նույն հասարակությունը, որ 2018 թվականին հեղեղել էր ամբողջ հանրապետությունը, այսօր այդ հասարակությունը դուրս չի գալիս փողոց, այն դեպքում, երբ որ մենք այս իշխանությունների ապիկար գործողության արդյունքում կորցրել ենք մեր Արցախ աշխարհի 80%-ը, կորցրել ենք մեր արժանապատվությունը, կորցրել ենք մեր պետության ընդհանրապես ընկալում, սուվերենիտություն։ Հիմա գիտեք, ես մի հատ օրինակ եմ ուզում բերել Հայ ապագան դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ երջանկա հիշատակ Վահան Հովհաննիսյանի խոսքերից, եւ որ խոսում էր ավարերի հաղորդումներից մեկի ժամանակ խոսում էր ավարերի ճակատամարտի դերի ու նշանակության մասին հայ ժողովրդի կյանքում, եւ այնտեղ մի կարեւոր արտահայտություն արեց, ասում է եւ այդ ժամանակ հայ ժողովուրդը հասկացավ, որ ազգային պետականությունը միայն կուշտ ապրելու համար չի։ Այսօր ճիշտ ասած այս զուգահեռները բերելով ցավոք սրտի հանգում եմ այն եզրակացություն, կապ չունի պատճառները, գիտեք, որ կարծես թե ես թող սխալված լինեմ, բայց կարծես թե այսօրվա իրավիճակում մեր հասարակության համար, մեծամասնության համար ազգային պետականությունը միայն կուշտ ապրելու համար է։ Ու եթե այսօր անկախ պատճառներից, թե այնտեղ ովքեր են կանգնած ընդդիմությունը, ովքեր թե այլընտրանք ունեք, թե չունեք եւ այլն, անկախ այդ բոլոր պատճառներից, եթե դու պայքարում ես, եթե դու չես պայքարում քո արժանապատվության համար, ու պայքարում ես միայն կուշտ ապրելու համար, այդ դեպքում ինչի համար է մեզ պետությունը։ Այդ դեպքում գնանք միավորվենք ինչ-որ այլ պետության, ոչ անվտանգության վրա կծախսենք, ոչ մի բանի վրա չենք ծախսի ու այսպես ասած ընդհանուր առմամբ կապ չունի, թե կուշտ ապրելու համար ում տիրապետության տակ կգտնվես, հա։ Խնդիրը այս սրանում է, խնդիրը մեր հասարակության արձագանքի մեջ է։ Ասենք օրինակ շատ տարբեր թեզեր են տարածվում, նախկիններն են ուզում վերադառնալ, բնականաբար դա իշխանությունների, այսպես ասած, պրոպագանդայի մի կարևոր մասն է, որ այս 5 տարի կերծել է մեր հասարակությանը, բայց եկեք մի բան փաստենք, որ իսկ ովքեր են նախկինները։ Նախկինները ովքեր են, Լևոն Տեր-Պետրոսյանն է, Քոչարյանն է, Սերժն է, Սարգսյան, թե Շարմազանովն է, ես կարծում եմ նախկինները դա երևույթ է։ Երևույթ է, այսօրվա այն քաղաքական, հասարակական, մտավորական էլիտա, որը մենք կուտակել ենք, սա մեր 30 տարիների մեր մեջից կուտակված, մեր ընտրությամբ կատարված այդ էլիտան։ Ունենք այն ինչ ունենք, դա մեր վերաբերմունքի արտացոլում։ Երբ որ գնացել ենք ընտրության, ինչի համար են գնացել ընտրության, ինչի դիմաց են գնացել ընտրության։ Եթե գնացել ես կաշառքով ես ընտրություն կատարել, այսինքն 5000 դրամի համար, ինչպես շատ տարածված ասում են, ինչ արդյունքի ես սպասում։ Եթե գնացել ես լավ աշխատանքի համար ես գնացել ընտրության, ինչ արդյունքի ես սպասում։ Հետևաբար, երբ որ խոսում են նախկինների մասին կամ թալանի մասին, թալանի մասին խոսելուց միշտ թալանը երկու կողմ ունի, մի կողմից թալանող է, մյուս կողմից մարդ, որ աշխատ փակում է դրել։ Մի կողմից կաշառակերությունը ունի նույնպես երկու կողմ։ Մի կողմից մարդը կաշառք է տալիս է եւ մյուսը ով վերցնում
Հետևաբար, երբ որ խոսում ենք նախկինների մեջ, առաջին հերթին պետք է մենք ինքներս մեզ տեսնենք այդ նախկինների մեջ, ու հետո հասկանանք, որ խնդիրը ոչ թե նախկինների ու ներկայի մեջ, այլ խնդիրները կարողների եւ անկարողների մեջ է։ Այսօրվա նախկինները ում մասին խոսում են 30 տարիների ընթացքում պետականություն են պահել։ Ստեղծել են, ջոկատներից ստեղծել են բանակ։ Ստեղծել են մի հսկայական տարածք, որի դիմաց պետք էր, այսպես ասած, բանակցել Արցախի կարգավիճակի համար։ Այդ դեպքում որ նախկինների մասին է խոսքը։ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ հասարակության մեջ ընկալվում է որպես դավաճան, ինքը հասկացավ, որ ավելի լավ է դավաճան կոչվեն, քան ես ինքս իմ ձեռքով հանձնեմ այդ։ Հետևաբար ինչ նախկինների մասին է խոսքը։ Եթե ես շատ եմ խնդրում ու առաջարկում եմ, որ մեր եթե հայտարարություն լինի կամ ինչ-որ այլ կողմ, որպեսզի անպայման ընդգրկվի հասարակության հետ աշխատանք, որպեսզի մեր հասարակությունը սկսի պետականության ընկալման պրոցեսը, մենք դրա վրա պետք է աշխատենք։ Մենք պետք է հասկանանք, որ մեր հասարակությունը պետք է գնա հաջորդ անգամ իշխանություն, որտեղ այս նույն տրամաբանությամբ եթե գնանք հաջորդ իշխանությունը ընտրելու, նույն կարգավիճակի դեմ կգան։ Մեր ամենակարևոր խնդիրներից մեկը հենց դա է։ Հասարակության ընկալումը պետականության։ Կարծես թե ամեն ինչ լավ է, երբ որ օրասական պահին բոլորս համախմբվում ենք միասին բոլորը, ասենք, ճակատի համար կամ ինչ-որ այլ հարցերի համար, բայց դա բավական չի, որպեսզի մենք ասենք, որ մեր հասարակությունը պետականության ընկալում է։ Դա բավարար չի, որովհետև ոչ միայն օրասական պահին պետք է մենք միասնականություն դրսևորենք, այլ միշտ դա պետք է անընդհատ պրոցես լինի, դա պետք է մեքենա լինի, որ պետք է այստեղ։ Պետք է դրան։